Շուն գալեմ Անդրանիկ Ավետիսյան, նոր Հայաստան նորոստանգերություն։ Պարոն վարչապետուք, բավականին ծավալուն խոսեցիք Տավուշի մարզի շուրջ ընթացող իրադարձությունների մասին, Տավուշից մեկնարկած երթի մասին նույնպես, բայց կարծում եմ որոշ հարցեր կարելի ասել մնացին մութ, այդ պատճառով սենց հարց, պարոն վարչապետ, եթե հանկարծ ենթադրենք հավաքը հավաքում է ունենալու այնքան մարդ, որ ունենք կրիտիկական մասը, որի մասին շատ է ակնարկվել, ինչ կանեք այդ ժամանակ դուք, որը կլինի ձեր որոշումը։ Եվ բացի դա, մեկ այլ հարց, որը փոխկապակցված է, արդյոք ըստ ձեզ կա հայ առաքելական եկեղեցի իշխանություն իրար մեջ հակամարտություն, եթե այո, արդյոք դուք չեք մտահոգվում նման իրավիճակից, և շատ կներեք, սենց թեմայից մի քիչ դուրս Տավուշից, Կրեմլյան ենթակայության տակ գտնվող մի շարք հեռուստաընկերությունները առաջ են տանում են թեզը, որ Հայաստանը վերջնականապես պոկվում է Ռուսաստանից, Հայաստանը գնում է դեպի եվրաինտեգրում, ու այդ սոուսի սենց ասած տակ ներկայացնում են այն, որ քանի որ Հայաստանի վարչապետը հրաժարվել է մասնակցի երթմնակալության արարողությանը, մայիսի 9-ի զորահանդեսին, այդ ամենը նշանակում է, որ մենք գնում ենք դեպի եվրաինտեգրում, բայց որպես լրագրող կարծում եմ տեղին կլինի նշել, որ մենք ակնառու տենց քայլեր չենք տեսնում, որապասում որ մենք գնում ենք դեպի եվրաինտեգրում։ Խնդրեմ մեկնաբանեք, երբ մենք ականատես կլինենք արդեն որոշակի արդյունքներ, եթե դա այդպես է։ Շնորհակալություն։ Գիտեք, ձեր հարցը իսկականին շատ հետաքրքիր, ես բանի լեզվամտածողության և ենթագիտակցության շերտերը բանանում, բացահայտում, ես ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրեմ հետևյալ հանգամանքի վրա. 2024 թվականի մայիսի 7-ն այսօր, և Հայաստանի Հանրապետությունը 33 տարվա պետությունը, և այս պատկերը մեր իրականության մեջ առաջին անգամ է դրվում, արձանագրվում։ Այս պատկերը ինչի մասին է, այս ձեր վերջին հարցի պատասխան եմ ասում, Հայաստանի գնալ չգնալու մասին։ Մենք հենց ամբողջ այս պատկերը նրա մասին է, որ հայ ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը գնալ չգնալու հետ իր գաղթը դադարեցնում է, և պետք է դադարեցնի։ Հայ ժողովուրդը իր տեղը գտել է, և գնալու տեղ այլևս չունի, հասկանում եք։ Մեր պրոբլեմը հետևյալն է եղել, որ մենք անընդհատ մեր մտածողությունը և մտածելակերպը, ինձնից սկսած բոլորինը, սա էլ եմ ասում, ես բաները, որ ասում եմ, խնդրում եմ, սա մի ընկալեք հանկարծ որպես մեղադրանք, սա մեր մասինը, սա ինքնաճանաչողության մասինը, որ մենք անընդհատ մեր մտքում եղել է, թե մենք ուր ենք գնում, գնում ենք դեպի հյուսիս, գնում ենք դեպի հարավ, գնում ենք դեպի արևելք, թե գնում ենք դեպի արևմուտք, բայց մեր իրականության մեջ երբեք հարց չի եղել, իսկ մենք որտեղ ենք, ենք, մեր տեղը որտեղ է, որտեղ ենք մենք տնավորված, այս նրա մասին է, որ մենք դադարեցնում ենք այդ բանի քաղաքական գաղթի կամ միջազգային գաղթի կամ աշխարհքաղաքական գաղթի այդ պրոցեսը, և մենք տնավորվում ենք որպես ինքնիշխան պետություն, սրա մասին է խոսքը, և մենք բոլորի հետ պետք է ունենանք հարաբերություններ, և մեր հարաբերությունների հիմքը պետք է լինի մեր ինքնիշխանությունը, սրա մասին է խոսքը, որ մենք համաձայն չենք, որ մեր փոխարեն որոշում կայացնեն ուրիշները, և այս առումով Հայաստանի Հանրապետությունը գրումա դեպի իր ինքնիշխանություն, ուրիշ տեղ չի գնում, դեպի իր ինքնիշխանություն, մի տեղ, որ իրավունքը ոչ մեկ չի կարող վիճարկել, այդ ինքնիշխանությունը արձանագրելուց հետո մենք մեր ինքնիշխանության շրջանակներում մենք կորոշենք, և որոշում ենք ում հետ ինչ հարաբերություններ ունենանք,
Եվ այդ հարաբերությունների կառուցման համատեքստում մենք կայացնում ենք որոշումներ։ Հասկանում եք, դա շատ կներեք տարօրինակ եւ մի քիչ էլ ոչ հարգալից մոտեցում է, երբ որ զարմանում են եւ նույնիսկ վրդովում են, որ օրինակ Հայաստանը Եվրոպական միության հետ հարաբերությունները զարգացնում եւ խորացնում է։ Իսկ ինչի պետք է չխորացնի։ Իսկ ինչի պետք է չխորացնի։ Մեզ որևէ մեկը հարցնում է, որ այն տեղերում, որտեղ մենք կարող ենք խնդիր տեսնել, այդ ուղություններով խորացնում է հարաբերությունները, որը մեր ընկալմամբ տեղի ունենում մեր շահերի հաշվին։ Մեզ հարցնում է որևէ մեկը։ Չի հարցնում, որ հարցնում ենք, ինչի չեք հարցնում։ Դե ասում են, մենք ինքնիշխան պետություն ենք։ Բա մենք էլ ենք ինքնիշխան պետություն։ Մենք պատրաստ ենք խորհրդակցել, քննարկել, երկխոսել, բայց թույլտվություն ստանալու ռեժիմ չկա, որովհետև մենք ինքնիշխան պետություն ենք, եւ մենք բոլորս այս արձանագրումը պետք է անենք։ Ընդ որում, այս հարաբերությունը վերաբերվում է ոչ, այս հարաբերությունը ունիվերսալ է այս մոտեցումը, որովհետև եթե դու ինքնիշխան պետություն չես եւ գործում ես Ա սուբյեկտի թույլտվությամբ, մեկ էլ Ա սուբյեկտի թույլտվության հետ հարաբերությունը փոխում ես Բ սուբյեկտի հետ թույլտվության հարաբերությամբ, դա ինքնիշխանություն չի, ինքնիշխանությունն էն է, որ կարողանում ես կառուցել հարաբերություններ բոլորի հետ, որոնք էլ եմ ասում, ինքնիշխանության եւ լեգիտիմությունն էլ ասել, այս սրա համար էլ է շատ կարևոր, որ մեր քաղաքականությունները լեգիտիմ են, թե չէ։ Մենք մեր իրավազորության սահմանում ենք, թե չէ։ Հենց այս կարևոր նրբությունն է, հարգելի ներկաներ եւ սիրելի ժողովուրդ, որ մենք բաց ենք թողել։ Մենք մեր սա Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքն է։ Եվ ցանկացած գործողություն, որը մենք անում ենք այս տարածքի իրավազորության տրամաբանությամբ, դա լեգիտիմ է։ Մեզ չի դարձնում խոցելի եւ մենք կարող ենք, իրավունք ունենք դա անել։ Ինչը սրանից դուրս է, մեզ դարձնում է թիրախ, ընդ որում այդ միջազգային տրամաբանությամբ լեգիտիմ թիրախ։ Եվ նրանք, ովքեր ասում են, եկեք սահմանազատումը դադարեցրեք, իրանք, ես չգիտեմ, գիտակցաբար թե ենթագիտակցորեն թե չգիտակցելով, ուզում են Հայաստանի Հանրապետությունը դարձնել լեգիտիմ թիրախ։ Ինչ են նշանակում լեգիտիմ թիրախ։ Լեգիտիմ թիրախ նշանակում է, որ կարելի է խփել եւ դա համարել օրինական։ Մենք սա թույլ չենք տալու։ Եվ այս հենքի վրա, լեգիտիմության հենքի վրա ստեղծելու ենք եւ այսօր արդեն ստեղծում ենք եւ արդեն իսկ ստեղծել ենք անվտանգության երաշխիքներ, եւ այսպիսի երաշխիքներ ստեղծումը երկար տարիներ ի վեր առաջին անգամ է, որ մենք մեր ինքնիշխանության շրջանակներում, մեր ինքնիշխան որոշումների շրջանակում կարողանում ենք դա անել։ Ինչ վերաբերվում է եկեղեցու պետություն կառավարություն հակամարտությանը, մենք եկեղեցու հետ չենք հակամարտում, եկեղեցին մեզ այդ հակամարտում է, թե չի հակամարտում, այդ ինքը պետք է պատասխանի այդ հարցին, չնայած էդ էլ ասեմ, եթե որոշ հոգևորականներ քաղաքական հայտ են ներկայացնում, այդ քաղաքական հայտի ներկայացումը նշանակում է, որ նրանք խոստովանում են հոգևոր առաջնորդություն իրականացնելու իրանց գործում, իրանց ձախողումը կամ անկորողությունը։ Ես շատ կարևոր հանգամանք է։ Իմիջայլոց կարելի է ուշադիր հետևել։ Այսօր կան Հայաստանում հոգևորականներ, ովքեր իրոք հոգևոր առաջնորդություն են իրականացնում։ Ինչն է հոգևոր առաջնորդությունը։ Հոգևոր առաջնորդությունը մարդկանց օգնելն է, աջակցելն է պայմանական ասած Աստծու հետ հարաբերություններում, որ մարդը իր ներաշխարհի հետ, ինքը իր հետ ներդաշնակություն գտնի։
Եվ այսօր կան հոգևորականներ, որոնք հենց ճշգրիտ այդ գործունեությունն են իրականացնում, հոգևոր համայնքներ կան, հոգևոր կյանքով են ապրում։ Եվ ես ձեզ ուզում եմ ասել, որ քաղաքական հայտ ներկայացնում են այն հոգևորականները, ովքեր, եթե ուսումնասիրեք, կտեսնեք, որ հոգևոր առաջնորդությունը ձախողել են։ Այսինքն մարդկանց Աստծու հետ կապելու առաքելությունը ձախողել են։ Եվ ցավոք սրտի այս դիրքի և իրադրության մեջ են հայտնված շատ բարձրաստիճան հոգևորականներ, ոչ բոլորը, բայց շատերը, բարձրաստիճանների մեջ էլ կան բազմաթիվները, ովքեր իրոք հոգևոր առաջնորդությամբ են զբաղված։ Բայց վախենան, որ ամենաբարձր մակարդակում հենց հոգևոր առաջնորդությունն են ձախողել, որովհետև գոնե իմ փորձը կարող եմ ձեզ հետ կիսել, ասենք կարելի է շփվել, հաղորդակցություն ունենալ տասնյակ անգամներով, եւ այդ տասնյակ անգամներից ոչ մի անգամ չլսել ոչ մի բան Աստվածաշնչի մասին, չլսել ոչ մի բան նույնիսկ Նոր կտակարանի ու ավետարանի մասին, չլսել ոչ մի բան դավանաբանական խնդիրների մասին, այլ լսել բազմաթիվ բաներ ցեմենտի, բետոնի, ապրանքը տանելու, ներմուծելու, մաքսազերծելու, արտահանելու, փողը այստեղ դնելու, այնտեղից հանելու, այս երթուղային գիծը այս մի երթուղային գծով փոխարինելու, այս մի ավտոն այն մյուս ավտոյով փոխարինելու, այն ավտոյի բանը Մերսեդեսի թազա վիպուսկը հին վիպուսկի հետ համեմատելու։ Եվ դու հասկանում ես, այդ մարդիկ, ես զարմացած չեմ, որ նրանք քաղաքական առաջնորդության, քաղաքական հայտ են ներկայացնում, որտեղ նրանք հոգևոր դաշտում բան չունեն անելու, հասկանում եք։ Այդ իրանցը չի։ Հիմա մարդիկ կան, որ ես հիմա լսում եմ, հասկանում եմ, որ իրանք հնարավոր Աստվածաշունչը սկզբից մինչև վերջ չեն կարդացել։ Իրանք նույնիսկ տերմինաբանության մեջ, հասկանում ես, որ վաղուց Նոր կտակարան չեն բացել ես մարդիկ, ավետարանական նրբությունների չեն տիրապետում։ Եվ գիտեք ինչ, ես էլ եմ ասում, նախորդ անգամ, որ ինձ հարց տվին, ես ասացի, որ ես սա խոսում եմ ոչ թե որպես վարչապետ, որովհետև ես որպես վարչապետ, դա իմ թեման չի, ես խոսում եմ որպես մարդ, ով հավատում է Աստծուն, ես խոսում եմ որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ, մարդ, ով մկրտվել է և ում երեխաները մկրտվել են հայ առաքելական եկեղեցու։ Ես ասում եմ, որ հայ առաքելական եկեղեցու բարձրագույն ղեկավարությունը ձախողել է հոգևոր առաջնորդությունը, ձախողել է։ Եվ ես սա երևի վերջին մարդն եմ Հայաստանի Հանրապետության, որ սա ասում եմ։ Բիզնես պրոյեկտներ խնդիր չկա, կոֆե շակալադ ոչ մի պրոբլեմ, ավտո մարշրուտ կա, բացարձակապես հարց չկա, փորձագետի մակարդակով, Աստված, Աստվածաշունչ, կտակարան, ավետարան, այդ խիստ կասկածում են, որ իրանց հետ կապ ունի։ Եվ դա երևում է ամենօրյա կյանքում, և դա իմ կարծիքով Հայաստանում արմատացած խոսույթը։ Եվ բա մարդիկ ինչ անեն, պետք է քաղաքական հայտ ներկայացնեն, որովհետև ձանձրալի է իրենց համար այդ գործունեությունը, չեն տիրապետում իրանք այդ գործունեությանը, չեն տիրապետում այդ գործունեությանը, ուրիշ ժամանակներ են եղել, այդ ժամանակներում այն բազմաթիվ քվոտաների մեջ իրանք էլ են քվոտա ունեցել, հետաքրքիր է եղել Մերսեդես, Լեքսուս, Բենտլի եւ այլն, արտահանում, ներմուծում, ամեն մեկը իր քվոտան եղել է, հիմա ոչ մեկ չունի քվոտա, նշանակում է բոլորը ունեն քվոտա,
Իսկ ես արդեն տնտեսական մրցակցությունը։ Այս ամբողջ պատմությունը։ Եվ ուրիշ պատմություն, երբ որ ես ասում եմ, որ հասկանում ես, որ մարդիկ բան չեն արել, չեն էլ կարդում։ Ես երկու օրը մի հատ ինչ-որ բան տենց հետաքրքիր բանավեճ բան եղավ։ Հետաքրքիր բանավեճ չէ, հետաքրքիր ինչ-որ քննարկում ընկավաճկովս կապված ոգու, հոգու եւ այլն այդ ամեն ինչի հետ։ Եվ այստեղից հասկացա, որ կամ մարդիկ հոգևոր ծառայությանը իսկապես ավետարանին չեն տիրապետում, կամ էլ դիտավորյալ պղծությամբ բանի տեսակետից, ոչ թե աշխարհի կյանքի, այլ հոգևոր կյանքի տեսակետից դիտավորյալ պղծության քարոշչությամբ են զբաղված։ Որովհետև էլ եմ ասում, աշխարհի կյանքը ուրիշ բան է, հոգևոր կյանքը ուրիշ բան է։ Երբ որ հոգևորականները խոսում են եւ քարոզում են ոգու մասին, ավետարաններում ոգի բառը օգտագործվում է բացառապես մենակ պիղծ, չար մագդիրների հետ։ Կամ այդ ինչ կարգախոսներ են բան անում, օգտագործում, ասենք ասում են, տաճարը հաղթելու է փողոցին, չէ՞։ Տաճարը ո՞նց է փողոցին հաղթելու, փողոցում ովքեր են, որ փողոցում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, փողոցում մարդիկ են, փողոցում երիտասարդներ են, մեծահասակներ են, ո՞նց է հաղթելու փողոցին։ Այսինքն բան ենք անելու, սրճարանները փակելու ենք, տեղը բանը մոմավառության կետեր ենք բացելու։ Հրապարակները փակելու ենք, տեղը մոմավառության կետեր ենք եւ մոմավաճառության, այս շատ կարեւորը, կետեր ենք բացելու։ Եվ էլի ասում եմ, ձեր հարցին հետեւյալն է. Ժողովրդի կամքը ան կասելի է, ժողովրդի կամքը։ Ժողովրդի կամքը Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն իշխանություն է, ինչ ուզենա կանի, բայց ժողովրդի կամքը։ Եվ ես համոզված եմ, որ ժողովրդի կամքը ուզում է խաղաղություն։ Եսօր մարդիկ դուս են եկել, բան են անում, բայց այդ պատերազմ են քարոզում։ Ում անունից են պատերազմը քարոզում իմ միջայլոց։ Եվ իս ժողովրդի կամքը անկասելի է։ Ես էստեղ եմ ժողովրդի կամքով, եւ էստեղ չեմ լինի ժողովրդի կամքով, դա տասնյակ անգամներ եմ ասել, բայց ժողովրդի կամքով։ Այս ամբողջ պատմությունը նրա մասին է, որ 2021 թվին էլ էին ասում, չէ՞, ի՞նչ կապ ունի ժողովրդի կամքը, իշխանությունը տուր մեզ։ Ասում կներեք, այդ իշխանությունը չի անտերա, որ տամ ձեզ։ Ես իշխանությունը կարող եմ տալ միայն ժողովրդի տիրոջը։ 2021 թվին ներողություն, իշխանության տիրոջը։ Ես իշխանությունը կարող եմ տալ միայն իշխանության տիրոջը։ Եվ իշխանությունը, իշխանության տիրոջ ձեռքինա ամեն աստծո օր Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը իշխանության տիրոջ ձեռքին է, այսինքն ժողովրդի ձեռքին է։ 2021 թվին ժողովուրդը իրեն վերադարձրած կամ իր ձեռքի իշխանությունը կամ պատվիրակել է, եւ ես իրականացնում եմ այդ պատվիրակումը։ Հայաստանի Հանրապետության անկախություն, ինքնիշխանությունը, խաղաղությունը ապահովելու։ Եթե ժողովուրդը որոշում է, որ ինքը պատերազմ է ուզում, ինքը այլ ուղղությամբ է գնում,
Ես կփորձեմ ժողովրդին ներկայացնել ամեն ինչ եւ հետ եմ անում։ Իմիջայլոց նրանք ովքեր ուզում են ուրիշներին մեղադրեն պատերազմից վախենալու մեջ, մենք պատերազմի չվախենալն ենք ի ցույց դրել։ Բայց էլ եմ ասում, պարզվեց, որ այն պատերազմի հետ առնչություն ունեցող մի մասը խնդիր ունի պատերազմը շատ թե քիչ նպաստավոր դարձնելու, մյուս մասը ընդհակառակը խնդիր ուներ պատերազմը Հայաստանի ներսում քաղաքական բորբոքումներ հարուցելու և իշխանափոխություն անելու առիթ որպես օգտագործելու։ Ես հա տարբերություն։ Իսկ ելի եմ ասում, Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի կամքը անկասելի է, ժողովրդի կամքը, եւ ես էստեղ եմ ժողովրդի կամքով։ 100 անգամ ասել եմ, այն պահին, որ ժողովուրդը չի ուզենա, որ ես լինեմ վարչապետ, ես չեմ լինի վարչապետ։ Բայց այդ կամքը պետք է լինի ժողովրդինը։ Եվ ոչ թե հակա ժողովրդինը։ Հասկանում եք, ես շատ էական տարբերությունը։ Հիմա էլ դուս են եկել, ասում են, բան ձեզ ինչ նախկիններին ենք ուզում բերենք իշխանության։ Կներեք, բայց դուք ով եք, որ որևէ մեկին բերեք կամ չբերեք իշխանության։ Որևէ մեկին իշխանություն կարա բերի ժողովուրդը, միայն ժողովուրդը, բացառապես ժողովուրդը։ Որևէ մեկին իշխանությունից կարա զրկի ժողովուրդը, միայն ժողովուրդը, բացառապես ժողովուրդը։